Նախագծի հովանավոր Lido Palms Resort and Spa Lido Palms Resort and Spa առողջարան հանքային տաք բուժիչ ջրով բացօթյա եւ փակ լողավազաններ, ջկուզի, մերսման հատուկ սենյակ, սպա եւ անվճար կայանատեղի։ Հանքային տաք ջրով լոգանքները առողջարար են ոսկրերի ցավի, աղային կուտակումների, նյարդային խնդիրների եւ շատ այլ հիվանդությունների դեպքում։ Առողջարանը ունի 10 առանձին սենյակներ, ապահովված բարձրորակ հանգստի համար անհրաժեշտ ամեն ինչով, ներառյալ լոգարան, խոհանոց եւ գրիլ։ Շատ մոտ է խաղատներին։ Գտնվում է Desert Hot Springs-ում Palm Springs-ի հարևանությամբ։ Զանգահարեք ամրագրեք ձեր սենյակը 760 329 60 33 հեռախոսահամարով։ Հրաշալի եւ բուժիչ հանգիստը ձեզ է սպասում։ Նախագծի հովանավոր 911 Detox Center Եթե ձեր քաշը 130 կիլոգրամ է կամ 260 փաունդ, ապա պետք չէ ամենտեղ նստելուց ասել ես ինչքան ուտում եմ չեմ չաղանում։ Բարի երեկո սիրելի հեռուստադիտողներ, AMJ հեռուստաընկերության եթերում իր աշխատանքն է սկսում Armenian Evening հաղորդաշարը։ Արդեն մոտավոր 2 տարի մենք եթերում ենք եւ ամեն անգամ իհարկե 5 շաբթի երեկոյան 22:30 անփոփոխ AMJ հեռուստաընկերության ուղիղ եթերում Armenian Evening հաղորդաշարը ողջունում է իր հեռուստադիտողներին եւ բնականաբար հարց է առաջանում թե ով է այսօր լինելու մեր հյուրը։ Ասեմ, որ այսօր շատ մի առանձնահատուկ հյուր ենք ունենալու։ Իհարկե մի քանի րոպեից դուք կիմանաք թե ով է լինելու մեր այսօրվա հյուրը, իսկ այս պահին իհարկե դուք դիտում եք մեզ, մենք ոնց որ ասած սկսում ենք։ Սիրելի հեռուստադիտողներ, այս պահին սիրով ուզում եմ ներկայացնել մեր նախագծի գործընկերներին եւ շնորհակալություն հայտնել աջակցության համար։ Armenian Evening նախագծի հովանավորն է 911 Detox Center կազմակերպությունը։ Եթե ձեր շրջապատում կամ դուք ունեք վնասակար սովորություններ, ցանկանում եք ձերբազատվել, ապա 911 Detox Center-ը կօգնի ձեզ այդ հարցում։ Պրոֆեսիոնալներ, ովքեր այստեղ աշխատում են, շատ եւ շատ մարդկանց օգնել են վերադարձել լիարժեք կյանքի։ Հեռախոսահամարն է 409 9000 911 Detox Center։ Մեր նախագծի գործընկերն է Lido Palms Resort and Spa հյուրանոցային համալիրը, մի հրաշալի հյուրանոցային համալիր, որտեղ լիարժեք կարող եք հանգիստ անցկացնել։ Այս սա ոչ թե պարզապես հյուրանոցային համալիր, սա առողջարան է, որովհետև ամրագրելով ձեր տեղերը, ձեր սենյակները, դուք այստեղ օգտվելու եք լողավազաներից տաք հանքային ջրով, տաք ջուր լողավազա պատկերացնում եք, այնպես որ եթե իրոք լիարժեք ուզում եք անցկացնել ձեր հանգիստը, լինել առողջ, ապա պետք է անպայման այցելել այստեղ, իհարկե զանգահարում եք հետևյալ հեռախոսահամարով 760 329 6033, ասում եք, որ Armenian Evening հաղորդաշարից ենք լսել ձեր հյուրանոցի մասին, ամրագրում եք ձեր տեղը, գնում եք, վայելում եք եւ շնորհակալություն եք հայտնում մեզ, ավել բան պետք չէ։ Lido Palms Resort and Spa հյուրանոցային համալիր։ Եվ շատ արագ ընթերցեմ այսօրվա նորությունները եւ այնուհետեւ սիրով ներկայացնեմ մեր հյուրին։ Վրաստանում նոյեմբերից օդային տաքսի կգործի։ Փաստորեն Վրաստանում տաքսովարորդները օդից փող են բռնելու։ Ամերիկյան համալսարաններից մեկի գիտնականները պարզել են, որ մոլում աշխատող հարազատ եւ մոտիկ մարդը կոչվում է մարդամոլ։ Սիրելի հեռուստադիտողներ, մնացեք մեզ հետ, ընդամենը մի քանի վայրկյանից սիրով կներկայացնեմ մեր հյուրին։ Եվ այսպես այսօր Armenian Evening նախագծի հյուրն է սիրված, ճանաչված երգչուհի Արմինե Գրիգորյանը։ Արմինե ջան, բարի երեկո։ Բարի երեկո, Արմեն ջան։ Ես շատ ուրախ եմ անչափ քեզ հյուրընկալել այսօր մեր տաղավարում։ Արմինե Գրիգորյանը մի հրաշալի ազնվորություն, տաղանդավոր երգչուհի, շատ լավ մարդ, ում հետ մշտապես շփվել ընկերություն անելը ինձ համար մեծ պատիվ է։ Շնորհակալ եմ քեզ։ Գիտեմ, որ կարճ ժամանակով ես Միացյալ Նահանգներում, բայց այնուամենայնիվ այստեղ ես այսօր։ Շնորհակալ եմ շատ Արմեն ջան, փոխադարձ հարգանքներս քեզ։
հին, բարի, լավ ժամանակների, շատ լավ գոլեգա, որի համար շատ ուրախ եմ, որ դու այստեղ ես, Լոս Անջելեսում ես, չէ, ինչու եմ ուրախ, որ ուրախ եմ, որ այստեղ ես, ուրախ եմ քեզ տեսնել այստեղ, իհարկե քո պես արվեստագետի կարիքը միշտ կա Հայաստանում, քո գույնը պակասում է, ասել եմ ու կասեմ, մենք քեզ շատ սիրում ենք, կապ չունի դու լինես Լոս Անջելեսում, թե Երևանում, շնորհակալ եմ հրավերի համար, Շնորհակալ եմ Արմինե ջան, անչափ, այո, այդ ամենը իհարկե փոխադարձ է։ Շնորհակալ եմ քեզ։ Լավ, արի հիմա մի քիչ զրուցենք, գիտես, միշտ մեր հաղորդման սկզբնամասում այդ հարցը պարտադիր մեր հյուրերին իհարկե տալիս եմ եւ ցանկանում ենք, որպեսզի իմանանք քո տաղանդը ով է գտել, այսինքն փոքրիկ հասակում, դե իհարկե մենք մի քիչ այսօր կխոսենք եւ որպես Արմինե Գրիգորյան դերասանուհի եւ որպես Արմինե Գրիգորյան երգչուհի, բայց այդ տաղանդը թե որպես երգչուհի, թե որպես դերասանուհի, ով էր այդ մարդը կամ մարդիկ գուցե, որ ասին այս երեխեն ապագայ ունենալու է արվեստում։ Արմեն ջան, ասենց ասեմ, այդ որ ասեցիր, հիշեցի ուսանողական ժամանակ, որ ընդունելության քննության ով մտնում էր, ասում էր մանկուց երազել եմ դերասանուհի դառնալ։ Հիմա այդ իմ տաղանդը ով է գտել։ Այսպես ասեմ, մեր հորաքույրը դերասանուհի է եղել, իմ հորաքույրը Էջմիածնի թատրոնում Սեդա Գրիգորյան եւ այնպես ստացվել, որ մենք կուլիսներում ենք մեծացել, մենք անընդհատ նրա հետ ենք եղել, բացի դրանից փոքր ժամանակ այնքան խմբակներ էի գնում եւ արվեստի եւ ոչ արվեստի, այնպես որ անընդհատ ես էլ Սամվելն էլ մենք ունենք նաեւ մեծ քույր Հասմիկը, որ ընդհանրապես կապ չունի արվեստի։ Այսինքն երկու քույր եք, մեկը եղբայր։ Այո, երկու քույր մեծ եղբայր։ Ողջուններս Նախ ջերմություն իհարկե Սամվելին Գրիգորյան եւ Սամվելին, Հասմիկին։ Ես ուզում եմ մի քիչ խոսենք արի Արմեն ջան, արի մի քիչ խոսենք Սամվելի մասին իհարկե, որովհետեւ ես նույնպես շատ իհարկե հարգում եւ գնահատում եմ եւ շատ սիրում եմ Սամվել Գրիգորյանին։ Արմեն ջան, Հասմիկ ինչով է զբաղվում այդ դեպքում։ Մի քիչ փոխենք, հա, որովհետեւ խոսենք Հասմիկի մասին, որովհետեւ պրակտիկապես չեն խոսում, Հասմիկին է։ Արմեն ջան, իմ քույրը Հասմիկը մայրիկիս պես ռուսաց լեզվի ուսուցչուհի է մասնագիտությամբ, բայց չի աշխատում բնականաբար երկար տարիներ։ Մայրս 40 տարվա ուսուցչուհի էր, աշխատեց մինչև վերջ։ Իսկ քույրս մի 7 տարի է աշխատել, ինքը հիմա աշխատացնում է մեր ընտանեկան բիզնեսը, ռեստորանը, որը նաև պատրաստվում է տեղափոխվել Եվրոպա, բնակվելու իր որդու եւ հարսի ընտանիքի հետ, ընտանիքով։ Դա մի քիչ ափսոսանքով եմ ասում, մոտակա ժամանակները թորնիկ պետք է ունենան, Աստված առաջ, հա։ Այսպես, քույրիկս, որ երգում էր, ես ու Սամվելը սեղանի տակ էինք մտնում, այդքան չկային փոքր ժամանակ։ Այնքան լավ էր երգում, բայց փորձում էր։ Այնքան լավ փորձում էինք, հա, այնքան լավ էր երգում Հասմիկը, բայց իրեն տվեց ավելի աշխատանք, ուրիշ մասնագիտությամբ։ Գիտես, նաև կարևոր է, որովհետև ընտանեկան փաստորեն բիզնես ինչպես նշեցի։ Այո, ավելի լավ գործում եք, ինքն էլ ինձ ասում է, լավ է, ասում է, իրան ապրում ես։ Որ ասենք ինչ-որ լավ բան է, ասում է, լավ է, ես էլ կուզեի։ Արմեն ջան, բայց հիմա որ տեղափոխվեց Հասմիկը փաստորեն Եվրոպա, ընտանեկան բիզնես, Սամվելի իհարկե Հայաստանում է, բայց Սամվելի կինը, Սամվելը խոսքը նորմալ ամենիշ լինելու, ես հանգիստ լինեմ։ Մենք էլի մի քիչ էլ մենք բարեկամներ, արխային հանգիստ։ Մի քիչ էլ հավ կարծեն եմ, այլ կարևոր է, շատ կարևոր է դու երբ գաս, սիրով միշտ քեզ կսպասենք։ Միանշանակ սիրով միշտ սպասում ենք շնորհակալ եմ։ Արմեն ջան, դե մի քիչ իհարկե խոսենք, դու արդեն նշեցիր ուսանողական տարիներից Գեղարվեստական թատերական ինստիտուտում, բայց դու ընդունվել ես որպես դերասանուհի սկզբից, ճիշտ է։ Այո։ Ես արդեն ավարտել եմ Սունդուկյան թատրոնի ստուդիան, երբ եկել էի իրանց դիպլոմայինի հետ, Ծատուրյանի կուրսի դիպլոմայինի հետ, ավարտեցի եւ երկնքին 3 աթոռ ինկավ ներկայացումը։ Դու դա փաստորեն պրեմիերան էր քո։ Պրեմիերան էր, այո, Զորայր Խալաֆյանի։ Ահա, ես ուզում եմ անպայման մենք խոսենք, իհարկե, որովհետեւ ներողություն, Զորայր Խալաֆյանը տարբեր նվագներներ խառնեցի, հեսա կհիշեմ ես։ Ոչինչ։ Համենայն դեպս ես ուզում եմ անպայման մենք խոսենք այդ տարիների մասին, փաստորեն դու մետրո թատրոնի մասին, որտեղ մետրո թատրոնը դա 93-94 թվականն էր, պատկերացնում եք այդ տարիներին եւ ներկայացումներ, որ մինչ օրս ես անձամբ իհարկե դիտել եմ եւ հրաշալի, պարզապես հրաշալի դերասանական կազմ, հրաշալի վարպետներ, ներկայացումներ,
Փաստորեն դու եւ սովորեցիր, թե ավարտեցիր, սկսեցիր մետրոյում արդեն խաղալ։ Ես վաղուց արդեն ավարտել եմ, ես միջից իմ առաջի թատրոնը, որ աշխատել եմ, դա եղել է Պարոնյան թատրոնը։ Ահա։ Պարոնյանում աշխատել եմ մի քանի տենց 3 ներկայացումներում մասնակցություն եմ ունեցել, լավ էր շատ։ Հետո Պարոնյանից հետո ես գնացել եմ մետրո թատրոն, դա 90-ից մինչև 93 թվականը, իսկ 93-ից մինչև 95 թվականը Ոզնիներ եմ գնացել։ Ոզների մասին այ անպայման հիմա կզրուցենք, բայց ես Արմեն ջան, ուրեմն ես եմ սխալվում, հա կարծես թե 93-ին ենք մենք դիտել, թե 94 թվականը։ Երևի ուրեմն 93-ին ես։ 3-4 ավելի շուտ, որովհետև մեր Նարեն փոքր բարուրի մեջ երեխա էր, բերում ենք Ֆորշը դաշնամուր էր նվագում, Նարեն բարուրի մեջ այսպես գնում գալիս էր դաշնամուրի վրա։ Դրա համար եմ հիշում, որ Նարեն 92 թվականից ծնունդ է, 1 տարեկան չկար էլի, երևի 93 թիվը լիներ այդ ներկայացումը։ Եվ դու փաստորեն իսկ ինչ իհարկե մի քիչ հիմա կխոսենք Ոզնիների մասին անպայման, որովհետև եւս մի նախագիծ մինչ օրս իհարկե դարձավ բրենդային Ոզնիները մինչ օրս սիրված եւ իհարկե դիտել կարել է եւ այսօր նույնպես, բայց մետրոն այսինքն ինքը փակվեց, թե շարունակեց մետրո թատրոնը, պարզապես դու դուրս եկար այնտեղից։ Չէ, ես գնացի կոնտրակտով աշխատելու, եկա Միացյալ Նահանգներ, մենք եկանք Միացյալ Նահանգներ Ոզնիներով։ Ոզնիներով, այսինքն դու արդեն Ոզնիներ տեղափոխվեցիր եւ այո, առաջին անգամ Միացյալ Նահանգներ եկել եմ Ոզնիներ թատրոնի, դա եղել է 95 թվականին։ Հետո իսկ մետրո թատրոնը փակվեց, մետրոն փակվի, բայց մինչև փակվել է ես, այսինքն մեր այդ ամբողջ սաստավը դուրս եկավ հետո, մինչև փակվել է ես արդեն կոնտրակտով ճանապարհորդությունների մեջ էի, բան արդեն որպես երգչուհի էի սկսել հանդես գալ, ես դե 92 թվականից երգում եմ, 95-ից էլ իմ մենահամերգներով, սոլնով, դրա համար թատրոնից դուրս եկա ես արդեն։ Արմեն ջան, բայց ինչ այ քեզ դրթեց, որ դու փաստորեն դերասանուհի, ճանաչված, ասիրված եւ հոպ, մեկ էլ տեղափոխվում ես դեպի երգ։ Ասեմ, նախ ես փոքր ժամանակ բանց եմ, մանկուց երազում էի։ Արմեն ջան, երգում եմ, միշտ էլ երգել եմ, մամաս շատ սիրում էր երգը, օրաքույրս դերասանուհի էր, մամաս էլ այսպես բան ուներ, պեսնիկը, սովետի ժամանակ իր երգերը ակուրատնի գրում էր, ես ու քույրիկս էլ գողանում ենք, տանում ենք դպրոց, պատնաշպի, սենց բան ենք անում։ Միշտ սիրել ենք երգել, մեր տանը միշտ եղել է երաժշտություն, այն ժամանակ Թոմ Ջոնս էինք լսում պլաստինկայով, կպատկերացնեիր Թոմ Ջոնս, Աբբա, էլում էինք լսում, Irreption, Bonnie M, ռուսական բնականաբար, Վիսոցկի, Պուգաչովա եւ լիքը այդտենց մյուզիկի մեջ մեծացել ենք։ Ես հիշեցի նոր Աբբա խումբը հիշեցի, հիշում ես մի հատ ֆիլմ կար Աբբայի մասին, հիշում ես։ Դոկումենտալ եւ հիշում ես մի ֆիլմ, որը հրաշալի շատ տպավորվեց իմ մեջ եւ դիտեցի այդ ֆիլմը Աբբայի մասին։ Արմեն ջան, իսկ Ոզնիներում այդ ընդգրկվելը ոնց եղավ, փաստորեն դե Ոզնիները դա այսինքն մուտքներ որպես հումորային ժանր, որովհետև հետագայում իհարկե քո երգերը շատ սիրված երգեր են, հումորային ժանրում են հիմնականում, այդ դա ոնց էր անցումը, հա, դերասանական դեպի հումոր։ Ասեմ, նախ որ հիշեցինք, ոնց երգեցի Ժենյային հիշես Մկրտումյան մեր շատ սիրելի, Մայա Մարկարյանի մեր շատ սիրելի մայրիկը Լուսահոգի Ժենյան, ինքը ինձ միշտ ասում էր երգի, դու պիտի երգչուհի դառնաս երգի։ Գնացել ենք Պայեսկա Սունդուկյան թատրոնով հարսնացուն հյուսիսից ներկայացումը, Ժենյան բալյա էր խաղում, մենք էլ բալյա ընկերուներն ենք, տենց էպիզոդներ մասովկա ենք խաղում ուսանողներով։ Եվ ես այդ Կրասնասելսկ ենք գնացել, Կրասնասելսկ Շամշադինի, ներողություն Շամշադինի հյուրանոցի երկրորդ հարկը բաց բալկոն էր, ու քանի որ ինձ ոչ ոք չէր ճանաչում այնտեղից, երիտասարդ երեխա էի, վերցնում էի ձեռս մի հատ դեզադոր կամ ինչ-որ բան, բարձր երգում էի ամբողջ, բոլորը նայում էին, ասում են, ես խելան նվագում էի, ալո, Ժենոն ուրախանում էին դերասանները, Ժենյան ասում էր, դու должна петь, այնքան ասին, լավ, օծի լեզու ունեք, համոզեցիք։ Դե տենց փոքր ժամանակվանից երգում էի, Արմեն ջան, հետո սկսեցի երգել եւ մեր այդ մետրոն, որ ասում ես, մետրո թատրոնում ներկայացման մեջ
երկում էի ես։ Հիշես դրամ։ Եվ այն ժամանակ էլ կար, ոնց որ դա էլ լիներ, բան բոլոր ասում են ինչու՞ չես երգում, երգի բան։ Բոխյան Հասմիկը կհիշես, Հասմիկի հետ մեր սիրելի Հասմիկը, չգիտեմ, Գերմանիայում ինչեր հիմա թե որտեղ բարապում էինք, բան, տենց շատ հետաքրքիր ժամանակներ եւ սկսեցի երգել։ Իսկ երգել, որովհետեւ ես հումորային ժանրում եմ, թեկուզ Պարոնյան թատրոնում կամ ասենք նույն մետրոյում, նույն ոզնիներում միշտ իմ ժանրն է հումորը եղել։ Եվ ես ուղղակի ես ինքս էի ուզում էի երգել, պարզապես ուզում էի երգել եւ հումորային ժանրի մեջ եւ ես ասում եմ ես պիտի երգեմ այնպեսի երգեր, որ իմ ձայնը բավականացնի, որտեղ շուրջս կային մարդիկ, որոնք իրաց ձայնի չափով չէին երգում, ավելի շատ էին երգում եւ ես ասում էի խեն տանջում, դրա համար ասում էի ես երգեմ, դրա համար ասում էի ես ինքս գրեմ ինձ համար։ Եվ դու գրում էիր բառը երգի բառը։ Եվ ստիպված եմ, որ ասում եմ жизнь заставила, կյանքը։ Հա, եւ տեսնում ես, ոչ պատահական չի, սկսեցի ինքս ինձ համար գրել։ Եվ մինչ օրս այո, դա շարունակվում է։ Արմինե ջան, ես ուզում եմ եւս մեկ անդրադառնանք մի այսպես քո ասպարեզներից մեկի, որովհետեւ ժամանակին իհարկե իմ գոլեգան է։ Այսպես գոլեգաներ են եղել։ Խոսք իհարկե ճանաչված մի հաղորդման մասին էր, որը կոչվում էր Իմ արև։ Այո։ Այ մի քիչ պատմի Իմ արև հաղորդման մասին, հիմա ճիշտ ասած ես քանի օրը որը Սարևի Մարև շոշափում են դες, բայց դա մենք հին ենք գնում ենք մեր այդ ժամանակները Իմ արև հաղորդում։ Ինչ էր հաղորդման, ինչի մասն էր։ Ես հիշում եմ, ես իհարկե գիտեմ, նաև մեր հեռուստադիտողները ովքեր այդ ժամանակ կհիշեն, ինքը բավականին ճանաչված, սիրված հաղորդում էր։ Այո։ Տես, հիմա փաստորեն երկարվեստ, դերասանություն եւ հոպ հեռուստատեսություն։ Նախ ինչու լավ էր, ասեմ որ ինչու։ Միանգամից ասում եմ որ լավ էր։ Եվ բայց ինչու, այսինքն ոնց ստացվեց դա։ Դա էլ ոնց որ չեմ հիշում ինչպես միտքը եղավ ինձ մոտ, որոշեցի հաղորդում անել, ինչ որ գիտես ես կանչում էի հայտնի մարդիկ, որոնք իրենց հետ բերում էին իրենց բարեկամ, ծանոթ, հարևան, ընկեր, մանկության եւ պատմում էին այդ տվյալ մարդու մասին դեպքեր։ Օ, այսինքն մի րոպե, այսինքն գալիս է ճանաչված մարդը եւ եւս մեկ հոգի իր հետ։ Ոչ, մի քանի հոգի։ Մի քանի հոգի։ Մի քանի հոգի։ Եվ ինքը պատմում էր իրեն, դե նրանք էին պատմում։ Նրանք պատմում են տվյալ հերոսի մասին փոքր ժամանակ ինչեր արել։ Եթերում եւ պատահական թվեր էինք ասում, զանգում ենք պատահական մարդկանց անմիջապես նա նստի տեղում կարծիք էինք բանանում լսում արտիստի մասին շատ խոխմա բաներ էր լինում իհարկե պատահական զանգերի մեջ պատկերացնում ես չի ինչ կա բաներ կար կուրիոզներ կարող են լինել որովհետև ինքը իրոք հաղորդում շատ սիրվեց շատ լավ հաղորդում էր պարզապես դրա աշխատանքը այնքան շատ ազբա ինձ հիմա ասում են ինչու հաղորդում չես անում բան ասում այդքան ժամանակ է պետք ունենալ ժամանակի խնդիր ունեմ ես այդ խնդիրը ունեմ հասցնելու ժամանակի Իսկ այդ Իմ արև հաղորդման ընթացքում ասիր կուրիոզային, հա, ինչ որ է, ինչ որ կարող մի բան այսպես հիշես, թե դժվար հիմա հիշել, որ ինչ որ մի, չգիտեմ, որովհետեւ ճանաչված մարդու հետ զանգահարել եք, նկատի ունեմ դա եւ ինչ որ բան է եղել։ Այնքան բաներ ա եղել, բայց չեմ կարող հիշել։ Չես կարող։ Ես գիտես, օրինակ ինձ մեկ հարցնում են, եղավ առիթներ լինում են, ասում են ինչ որ բաներ կհիշես մեր բակից, հա, ֆիլմից։ Դե առաջի օրվանից միջ վերջի օրը եղել եմ նկարահանման տաղավարում, ես որպես սցենարային խմբի ներկայացուցիչ, առաջ օր միջև վերջի։ Այսինքն բազմաթիվ իհարկե եղել են հետաքրքիր դեպք, ոչ իմ չեմ կարող հիշել։ Հա, չէ, բայց ուրիշ օր կարող է հիշես, բայց հիմա որ պետք է։ Հա, բայց ես կարող չեմ հիշում բարձրապես, ուղղակի։ Երևի գիտես ինչի, որովհետև այդ ժամանակ դա եղել է աշխատանքի մեջ, չես ֆիքսում որ հիշես։ Հետո կարող է ինչ որտեղ նստածել մի ամիտ գա, թե չէ չենքան իսկապես հրաշալի դեպքեր էր լինում։ Արմինե ջան, եւ հիմա ես իհարկե գիտեմ, որ կար ժամանակով ես Միացյալ Նահանգներում եւ առհասարակ առիթ թե պարզապես այսպես։ Արմեն ջան, առաջ շատ է, ինքան շատ եմ եղել Ամերիկայում, գնացել եկել, չեմ էլ հիշում քանի անգամ եմ եկել գնացել, բայց այս վերջի 16 տարին չի եղել, 16 Причем վերջերս ես ասում եմ ոնց, ես 16 տարի չեմ, դա լուրջ է։ Պարզապես որ զբաղված ես լինում ժամանակ չես ունենում,
ուղղակի ոչ մի խնդիր շատ։ Ես գիտեմ, կարոտում եմ շատ որովհետև եւ դու եւ Սամվելը շատ իհարկե պահանջված եւ իհարկե ժամանակ, այո, եւ դա ձեր տաղան եւ ձեր շնորհքն է, ձեր տաղանն է, ինչը իհարկե լավ է որ գնահատվում է այդ ամենը երոք։ Շնորհակալ եմ Արմեն ջան, իսկապես գնահաբանա, որովհետեւ այսօր էլ հաղորդման էի միտեղ հարցազրույցի խոսում ենք, ասում եմ բնականաբար նախ Սամվելը իսկապես իր հասակակիցների, չասեմ տարիքային, ես էլ Սամվելն էլ մեր սերնդակիցներ, չէ՞, ռավեսնիկ ճիշտ եմ ասում, որ այսպես նայում ենք, փառք ենք տալիս Աստծուն եւ շնորհակալ ենք, որովհետեւ իսկապես այսօր համենայն դեպս ես նավիրստաց եմ անում այն, ինչ որ փակվել եմ 20 տարի, գոնե էլի փառք Աստծու։ Դե գիտես ոնց, ես առասարակ կարծում եմ, որ մեր սերնդակիցները իհարկե մենք մեր սերնդակից, այսինքն այն ժամանակ մարդիկ, ովքեր սովետի մարդիկ են, հա, կարելի ասել, մենք այնուամենայնիվ շատ լավ բաներ ենք տեսել, եւ գուցե այդ լավ բաները այո մեզ օգնում է ինչ որ չափով մինչ օրս օգնում է, շարունակում է օգնել, նո ցավոք իհարկե շատ բաներ այսօր չկան, բայց արժեքներ, բայց քիչ առավոտյան էլի նկարահանման է, դա ենք խոսում, ասում եմ կան չէ, տենց խմիչքներ ինչքան մեծանում է, այդքան լավ կոնյակը եւ այլն, իմ ոճը այնպեսին է, որ ես ինչքան մեծանամ, այդքան ինքը ես կարող եմ ինձ թույլ տալ մեծ ակտուզ դնեմ, մեծ շլապս դնեմ, մտնեմ, Աստված միայն մեզ առողջություն տա եւ ոտ ու թեփ, ինչքան ապրենք կարող ենք թույլ տալ մեզ բեմում լինել, անկախ նրանից մեկը կարող է չուզել տեսնի, ոչ պարտադրում ենք, ոչ էլ այսքան ենք կուզենք, ինչ ապեր, ամենայն դեպս ես երջանիկ եմ միայն նրա համար, որ ես միակ երկչույն է, որ չունեմ ոչ մի լուրջ եւ տխուր երգ, բոլորը ուրախության մեջ, ասենք Աստված տվել է ինձ հնարավորություն, ես ուրախացնեմ մարդկանց, դրանից էլ լավ բան, փառք եմ տալիս Աստծուն, շնորհակալություն ասելով ապրում երգում ապրում, վայելում եմ կյանքը ու շատ սիրում եմ կյանքը, իսկ Միացյալ Նահանգներ շարունակեմ միտքը եկել են որպես տուրիստ եւ նայեցի ասում 16 տարի չեմ եղել ամոթ լավ բան 16 տարի չես եղել այսպես փոխվել է ըստ քեզ դու շատ բան այսինքն փոխվել է թե անանայնիվ պրակտիկապես շատ տեղեր եմ գնում ահա բոլոր տեղերը կրկնակի որ գնում եմ ինչ որ նույն երկիր բոլոր տեղերը փոխված է Լոս Անջելեսը լրիվ նույնն է ես այս բան չի տեսել լրիվ նույն Լոս Անջելեսը որ 16 տարի անցած չլի вообще это что такое լրիվ նույնը եկել եմ հրավիրվել էի հարսանիքի շատ լավ ընկերոջ հարսանիքի ընկերոջ թորնիկն է ամուսնանում Պետոյի Հավլավարի Պետոյի անունը նույնպես Պետոյի ես էլ Պետոյի երկ ունեմ շնորհավորանքներ այո վաղը հարսանիքն է ողջուններս իրենց Գերդաստանին հրաշալի մարդիկ են Իսպես, իսկ գնամ կգամ սիրով։ Այսինքն տես, ինչու է դա հարցնում, որովհետև հիմա դե գաղտնիք չէ, որ շատ եւ շատ հա արվեստի մարդիկ, շատ երգչներ, այնուամենայնիվ եւ շատ ովքեր նաեւ պահանջված են երգեր ունեն, բայց այնուամենայնիվ տեղափոխվեցին Միացյալ Նահանգներ։ Դու ես գիտեմ, որ չես ուզում, այսինքն լավ է որ չես ուզում, դրանում չի հարցը, բայց այնուամենայնիվ ինչու ասեմ Տես, ես ինչի եմ հարցնում, մենակ նրա համար, որ այնուամենայնիվ իհարկե հայրենիքը մեր հայրենիքն է, բայց ուղղակի շուկան հայաստանյան ավելի փոքր է հասկանալի։ Չէ, դա չէ։ Ասեմ ինչու չեմ ուզում, որովհետև նախ ես հիվանդագին ձևով սիրում եմ Հայաստանը, դա ուղղակի հիվանդության նման բան է։ Եվ Երևանը, ես ինքս ծնունդով Էջմիածնից եմ, 17 տարի ապրել եմ Էջմիածնում, դպրոց ավարտել եմ, եկել եմ Երևան, արդեն քանի տարի, 85 թվականից ես ապրում եմ Երևանում, Էջմիածնում իմ մանկությունն է անցել, Երևանում իմ երիտասարդությունը, իմ կյանքի ահագին հատվածը, ես չեմ կարողանում ուրիշ տեղ մնալ, ես շատ եմ փորձել ուրիշ տեղեր գնամ, չի ստացվում Երկրորդն է նույնիսկ ստացվի էլ ես չեմ ուզում, որովհետև փառք Աստծո, ես այսօր իմ տարիքի եւ չեմ ասում ես իմ տարիքը ամենայն դեպս սերնդակիցների որ նայում եմ, ես այսօր անընդհատ ինձ հրավիրում են, ես պահանջված եմ,
ասում է «От добра добро не ищут»։ Համամիտեմ քեզ։ Լավ բանից լավ բան չեն գտնում։ Ուրիշ հարց կարող է վաղը մի սորը կյանքը ամեն ինչ կարող է փոխվել շատ բան ադեմ ու պաստանի sense բան չենք լինի չես կարող չնայած չես կարող ասել կյանքը ինչ իմանանք վաղը մի սորը բայց տվյալ ամսվա վերջ մինչև հոկտեմբերի վերջ էստեղ եմ սիրով փորձում եմ տեսնել ազատ այնքան լավ է համերգներ չունես զբաղված չես բաղուց չի հանգստացել sense պապոլն է շատ լավ է հա դե համենայն դեպս իրոք այսպես ավելի լավ է գնալ գալով գուցե դրանով երկու լարժեք եւ շատ հանգիստ է ինձ առաջարկում են այդ բաներ անել վիզաներ որ մնամ ստեղ այ մարդ ասեմ ինչ լավ է էլի գնամ կգամ հա իհարկե եթե գործեր կլինի սիրով թող առաջարկեն այո էլի կարող է բաները աշխատանքը չի քննարկում շատ լավ ուզում եմ ապրել Երևանում այո շատ լավ դե Արմինե ջան հիմա կցանկանամ որպեսզի մենք մեր հաղորդման երկրորդ էջին անցնենք մենք քիչ ավելի փոքրիկ այսպես զվարճալ էջին 3 հատ երկի հատված ենք միասին լսելու բացարձակապես ուշադրություն չես դարձնում ով է երգում, պարզապես երգի բառերն ենք հետևում, հա։ Ընդհատվում է երգը եւ շարունակությունը քեզ ասելու եմ 4 տարբերակ եմ ասելու եմ, մեկը ճիշտ, 3-ը սխալ։ Քեզ որոշակի առումով հեշտ է ինչու, որովհետեւ դու ինքդ ես գրում քո։ Հա, իդեպ երաժշտությունը դու էլի այո, ես եմ գրում։ Էլի դու ես գրում, բրավո։ Այո, ես եմ գրում արվում։ Օ, համ երաժշտությունը, համ երաժշտություն, համ երգի բառեր։ Դե քեզ շատ հեշտ կլինի, բայց մոտավորապես կհասկանաս, որ երգի բառը պետք է լինի։ Չես կարող ասել, որտեվ ես իմ երգերը լսում չեմ, ասում եմ ծանոթ երգ է։ Մեկ էլ ես ձայնս լսվում նոր եմ հասկանում, որ դա ես եմ։ Իդեպ ես խոսեցինք երգերի մասին, ես նաև գիտեմ, որ դու շատ զույգ երգեր ուներ, չէ՞, եթե ես չեմ, ես կասեմ Աշոտի հետ Ղազարյան ուներ երգ։ Շատ չէ։ Շատ չէ, ես Չէ, Աշոտի հետ ունեմ Ղազարյան, երկու երգ։ Եվ վերջերս Հալվա բենդի հետ այս բանը։ այո։ Ուզում եմ ոնց որ չունեմ դուետել։ Ես եթե չեմ սխալվում, չկար Հա, Սամվելի հետ դելիքը տենց բաներ տենց կոնկրետ որ ասեմ երգ չունենք, բայց Չէ, Արմեն ջան, շատ լավ։ Դե անցնենք համ մեր հաղորդման երկրորդ էջին, Արմինե ջան։ Հիմա 3 հատ սկսենք առաջի երգը կլսենք, հատվածը այնուհետև ես քեզ 4 տարբերակ կասեմ։ Լավ։ լավ։ Եվ այսպես սիրելի հեռուստադիտողներ Արմինե Գրիգորյանի հետ հիմա հենց այս պայն դուք նույնպես գիտեմ որ ակտիվ մասնակցում եք եւ հիմա փորձենք նույնպես դուք էլ փորձեք գուշակել ճիշտ տարբերակը, իսկ մենք լսենք առաջին երգի հատվածը, խնդրեմ։ Տեսակ ծաղիկներ քեզ համար եմ ես բերել, թույլ տուր որ քեզ նվիրեմ, հիմա շարունակությունը։ Չէ որ ես քեզ սիրում եմ 1, թույլ տուր որ քեզ նվիրեմ ու քո սերը վայելեմ 2, թույլ տուր որ քեզ նվիրեմ եթե չուզես կծախեմ, երրորդ տարբերակը եւ չորրորդը թույլ տուր որ քեզ նվիրեմ ուրիշ նվեր ես չունեմ։ Չունեմ արդ ուրիշ նվեր, նվերա ծաղիկա բերեք Չունել ուրիշ նվեր, ինչ եք ուզում ավել բան քան նվեր, ավելի լավ նվեր քան ծաղիկը չկա, համամիտ չես ինձ հետ։ Իհարկե համամիտ է։ Բայց մտածում Արմինեն հիմա որ տարբեր։ Չէ որ ես քեզ սիրում եմ ու քո սերը վայելեմ, եթե չուզես կծախեմ, ուրիշ նվեր ես չունեմ։ Ես առաջարկում եթե չուզես կծախեմ տարբերակը, որովհետև շատ ակտուալ է, չի ուզում գնում ծախում։ Կամ որ գնում ես միտեղ նստած հաց եք ուտում, բան մեկ էլ տանտեր ասում է, կերեք, մեկը պիտի գցենք, տապենք, կերեք որ չտապ։ Դրանից հետո մարդ ոնց ուտի, բայց ստիպված ուտում ես։ Դատելով ասենք բանից ես իմ երկերը երրորդ վերսիա կտրել Քոնավորն ալը մատասա էլի թույլ տոր որ քեզ նվիրեմ քո տար Ես ընդհանրապես տենց եմ չէ գրում Այո Տամամ Դե կարծում եմ երկրորդ երրորդ եւ չորրորդ տարբերակը պետք է հանենք Հանեցին Առաջի երկուսի մեջ հասկանանք կարծում եմ երկուսն էլ կարող են լինել բայց երկրորդը Տեսակ ծաղիկներ քեզ համար եմ ես բերել թույլ տոր որ քեզ նվիրեմ չէ որ ես քեզ սիրում եմ Կամ թույլ տուր որ քեզ նվիրեմ կամ չէ որ ես քեզ սիրում եմ Չէ թույլ տոր որ քեզ նվիրեմը կա Թույլ տոր որ քեզ նվիրեմ առաջինը չէ որ ես քեզ սիրում եմ երկրորդը ու քո սերը վայելեմ Այսինքն թույլ տուր որ քեզ նվիրեմ ու քո սերը վայելեմ Երևի ու քո սերը վայելեմ բայց գիտես խի Հələ Որտեվ ծաղիկները տալիս է մի բան պիտի տեղը ստանա հետի բանա այդ գիդի ինչ անում
Բայց գիտես ինչ, մենակ ծաղիկներով եթե կարացավ, ված չի։ Ստացվում։ Եթե մենակ ծաղիկներով ալալա։ Դες տղեր կան, չէ՞, որ բաններում մի բապ ստանդարտ բարգատի դրա։ Բայց գիտես ինչ, այստեղ մենք իհարկե մի քիչ գնացինք ուրիշ կողմ, բայց կարա, չէ, նորմալ է, բայց այստեղ ուրիշ կողմ է, բայց կարող է վաճառում այդ ծաղիկները։ Դա էլ տարբեր է։ Թույլ որ քեզ նվիրեմ ու քո սերը, այսինքն վայելեմ, այսինքն գումար վերցնի դրա։ Դες որ խորանանք շատ բաներ կարող Դες չնայած թույլ որ քեզ նվիրեմ, ինքը չպետք է վաճառի, էլի, նվիրում է։ Չէ որ ես քեզ սիրում եմ, որտեղ նվիրեմ, որ չէ որ սիրիչ կարող չսիրել նվիրել, դա է նորմալ է։ Քեզ համար եմ ես բերել, թույլ որ ես քեզ նվիրեմ, չէ որ ես քեզ սիրում եմ, այսինքն հա ինչ։ Որ սիրում եմ, հա, նվիրեմ։ Ու քո սերը վայելեմ, հա, երևի տենց է դուրս գալի։ Երկրորդը всё-таки, հա։ Թույլ որ։ Դե հիմա գիտես ոնց է, միշտ դա ասել եմ մեր հյուրերին, առաջին տարբերակում եթե սխալվում ենք, հələ երկու հատ ունենք։ Հա, դե հիմա փորձենք։ Փորձենք, հիմա այս մեկը ճիշտ եղավ, ճիշտ չեղավ, հələ երկու հատ ունենք, էլի, անգամ եթե այս մեկը պարտվենք։ Տեսակ ծաղիկներ քեզ համար եմ ես բերել, թույլ տուր որ քեզ նվիրեմ ու քո սերը վայելեմ։ Լսենք ճիշտ տարբերակը, եթե սա ճիշտ է, իհարկե լավ կլինի, եթե ոչ, ապա այլ տարբերակ եւ անցնենք երկրորդ հատվածին։ Խնդրեմ։ Ծափահարություններ, բրավո։ Լոգիկաներ։ Տեսակ մի անգամ, այո, դե շատ տրամաբանորեն մոտեցար։ Որտեղ կանայք գիտեն ինչ են ասում, տղամարդիկ ու ինչ են անում եւ ինչի համար է անում։ Այո։ Դրամա ծաղիկներ էլ մյուս անգամ մի նվիրեք կամ նվիրելիս մտածեք ինչ եք մտածեք ինչ եք ուզում դիմաց։ Դիմաց ինչ եք որ ուզում։ կանայք մի անգամից հասկանում են։ 1-0 հաղթում ենք, Այո, Արմինե ջան, եւ հիմա մենք միասին անցնում ենք երկրորդ երկի հատվածին։ Գնացինք։ Ուրեմն խոսում եմ, որ ես մենակ եմ, կյանքս երկով լցվենք եւ այլ, եկ միասին։ Եկ միասին, առաջին տարբերակը ուտենք, խմենք ու լավ ապարենք։ Եկ միասին on-line ուտելու մի բան առնենք։ Չէ, on-line են, չէ առնենք։ Բայց մինչև ես ունենք մինչև համաճարակ այդ մինչև COVID-ը ով էր on-line 1000-ից մեկ։ Հիմա ասինքն ամեն ինչ on-line է անցալ։ Եկ միասին շախով շուխով քեվ անենք եւ չորրորդ տարբերակը եկ միասին գառան խոզի հավի խորոված ուտենք։ Որովհետեւ այո, խորովածը միշտ պետք է լինի խոզի, գառան եւ տավար մի քիչ էլ։ Որն է։ Ուտենք խմենք ու լավ ապարենք 1, on-line ուտելու մի բան առնենք 2, շախով շուխով քեֆ անենք, գառան խոզի հավի խորոված առնենք։ Երևի երրորդը մի անգամից արագ անցնենք, երրորդը, հա, երևի։ Շախով շուխով։ Դա ուտենք խմենք լավ ապարենք չէ։ Երևի չէ, ոնց կարելի ասել, ուտենք խմենք, ոսեք քեֆ անենք, ապարենք, օքեյ, բայց ուտենք Չէ, եկ միասին ուտենք խմենք ու լավ ապարենք։ Բա դե նայ, ուտենք ու լավ ապարենք։ Դե մի տեսակ այդեն չի լի ստացվում։ Դե ոչ ուտում եմ որ պարեն թեթևանա, չէ՞, իրացը մասը։ Բայց դե մարդիկ եք ասում, դե ես միջև մի հատ չխմեմ, չեմ ապարում, տենց կան չէ դեմքեր, որ անպայման իրանք պետքա բան ուտելուց հետո խմեն, նոր ապարեն, եւ կան նաեւ մարդիկ, ովքեր առանց ուտելու են խմում ու ապարում։ Իրանց պետք չէ ուտել, իրանց պետք է խմել, որ ապարեն։ Պարեն, այո։ Այո։ Երևի երրորդը կամ առաջին կամ երրորդ բնականաբար կարա երկուսներ կարող են լինել։ Շախով շուխով քեվ անենք, հա։ Երևի շախով շուխով քեվ, այս երկի արանժիրովքից բանից էլի մտածեցի որ կարա տենց լինի։ Շախով շուխով։ Հա, որտեղ Չէ, դե անրաժելով կեն որ նայենք, այդտեղ գարախոզներ on-line ուտելիք մի կարա լինի, եթե այդտենց նայենք։ Չգիտեմ էլ ով էր երկու։ Կապ չունի։ Մենք երկիչները բոլորին Առաջինն էլ չգիտեի ով էր երկու։ Հա, այսպես ասեմ, մենք բացարձակ ուշադրություն չենք դարձնում, հա, երկիչը կապ չունի ով է երկում երկողը։ Չնեղացնենք մեր Բոլորն են մեր լավ ընկերներն են, բոլորն են մեր շատ մտերիմ բարեկամներն են, այնպես որ։ Եկ միասին շախով շուխով քեֆ անենք։ Շախով շուխով քեվ անենք։ Ուտենք խմենքը չենք ասում լավ ապարենք։ Կարծում եմ ոչ։ Ոչ։
Եկ միասին շախով շուխով քեֆ անենք, այս տարբերակ ընտրեց Արմինեն, ճիշտ է դա թե ոչ մենք հիմա կտեսնենք եւ այսպես արդեն པարզ կլինի այս հատվածից հետո հաշիվը, խնդրեմ, հաշիվը լացն է Եկա, տեսա, հաղթեցի, ինչպես կասեին ոմն Արնե ջան, 2-0, դու արդեն հաղթել ես, ես քեզ շնորհավորում եմ, արդեն, այո, եկար տեսար հաղթեցիր, բայց երրորդ հատված ունենք եւ պարզապես արդեն երրորդ հատվածի դեպքում պարզապես պետք է տեսնենք 2-1 կհաղթես թե 3-0 Այո, այո, ես պարզապես միշտ մենք բառ ունենք, դա ասում ենք, իհարկե դա ռուսերեն բառ է, բայց մենք ասում ենք հայկական հայերեն տարբերակով սուխո Սուխոն 3-0 Սուխը Այո Ուդարենյամ սուխում եք ուրիշ բադարան Սուխը Դե 2-0 արդեն հաղթում ես, խնդրեմ երրորդ երկի հատվածը միասին լսենք Ամբողջ մաքուր սրտով Ամբողջ մաքուր սրտով ուրախանում եմ, որ այսպես լավ ընկեր ես քավոր ունեմ Ամբողջ մաքուր սրտով ուրախանում եմ, որ այսպես լավ աղբեր ես քավոր ունեմ Ներողություն առաջինը նորից Ու այսպես լավ ընկեր ես քավոր ունեմ, այստեղ որ այսպես լավ աղբեր ես քավոր ունեմ Երրորդը ամբողջ մաքուր սրտով ուրախանում եմ, որ այսպես շատ հարուստ ես քավոր ունեմ Եվ չորրորդ տարբերակը ամբողջ մաքուր սրտով ուրախանում եմ, որ ասենց պապայի ընկեր ես քավոր ունեմ Չէ, որովհետև շատ տարածված չէ, համենայնպես մեր ժամանակ հիմնականում այդպես էր, հիշում ես մեր, երբ որ մենք ավելի այսպես սովետական, որ պապայի ընկերներ չէ քավոր լինում, շատ էր Ցեղական գալիս էր, հիմա էլ կարծեմ կա։ Չէ, բայց սկիզբը դրվում էր ոնց որ պապայի ընկերներ քավոր, հետո բնականաբար հետո գնում էր։ Նու շատ էր լինում։ Մի խոսքով, այսպես լավ ընկեր, այսպես լավ աղբեր, այսպես հարուստ եւ պապայի ընկեր։ Դե երրորդն ու չորրորդը հանում ենք բնականաբար։ Հանեցինք հարուստն ու պապայի ընկերը։ Աղբեր ընկեր, երկուսն էլ կարա լինի, աղբեր եւ ընկեր։ Բայց երևի աղբեր կարա լինի, հա։ Աղբերը։ Իսկ բանը չէ, պապայի ընկերը հարուստը չէ։ Հա, պապայի ընկեր էդի հանել ենք, չէ՞։ Հանել ենք, չենք ուզում հարուստը։ Ես Չէ, ոչ չենք ուզում։ Չէ, ուզում ենք հարուստ քավոր։ Իհարկե։ Ուզում ենք որ հարուստ քավոր լինի, ոչ չենք ուզում, իհարկե ուզում ենք։ Բայց Թող հոգով հարուստ լինի։ Այո։ Այո։ Հատկապես քավորին չի կարելի հարուստ ընտրել, որովհետև որտեղ սրբություն կա։ Իհարկե։ Գոնե քավորին Քավորը սրբություն է, հիշում ես, ես շատ քավորին հարուստն ընտրեք գոնե։ Ես հիշում եմ հրաշալի ֆիլմը Խոշոր շահում է, հիշում ես, քավորը սրբություն է եւ հետո ոնց է տեղափոխում քավոր։ Այդ ֆիլմերը սովետական, այդ մեր հայկական, ես չգիտեմ, ես իհարկե Մտածապես սովետական շատ լիքիչ կան ֆիլմեր, ինչքան որ այսօր պարզապես չգիտեմ, չկան։ Լավ, Արմենե ջան, դե ասա, որն ենք ընտրում։ Լես երևի թե եղբայրը։ Ամբողջ մաքուր սրտով ուրախանում եմ, որ այսպես լավ աղբեր ես քավոր ունեմ։ Դե պետք է հիմա ամընկերա կամ աղբերա, դե հարուստ եթե պապայի ընկեր թողեցինք մի կողմ, մնում ընկերը կամ աղբեր։ Երևի աղբեր հապսոտի։ Ամբողջ մաքուր սրտով ուրախանում եմ, որ այսպես լավ աղբեր ես քավոր ունեմ, չնայած իհարկե ես եթե կընտրեի իհարկե հարուստ տարբերակը, բայց մենք չընտրեցինք հարուստ տարբերակը, որտեղ մենք չենք ընկնում հարստության հետևից։ Ամբողջ մաքուր սրտով ուրախանում եմ, որ այսպես լավ աղբեր ես քավոր ունեմ։ Ահա, խնդրեմ։ Ես մերկավարի սրտին կողոներն եմ Ամողջ մաքուր սրտով ուրախանում եմ Որ այսպես լավ աղբեր ես Բրավո, 3-0 Այսպես ուրախ
Սուխո, այո, այսպես։ Բրավո Արմինե ջան, բրավո, 3-0 եւ այսպես ասեմ, առանց բաց ծածակի օգնությամբ։ Դե մեկ օգնում եմ մեր հյուրերին։ Իրում է, տենց։ Ալին մեկ օգնում։ Դե գիտես ոնց իմ հյուրերը իմ ընկերներն են, լավ, դրա համար չեմ ուզում։ Նեղը չնկա որ ինձ օգներ, Հա, դու նեղը չնկար, հա, որ այո, բրավո։ Արմինե ջան, եւ հիմա ցանկանամ մի քիչ խոսենք իհարկե նախագծերի մասին։ Դե բնականաբար երկերը շարունակվում են, կա ինչ որ մի նախագիծ կամ համերգային կամ ինչ որ հետաքրքիր պրոյեկտներ, որը կարող են մեր հեռուստադիտողները քո երկրպագուներ իհարկե տեսնեն, լսեն։ Կան հետարքիր նախագծեր, Արմեն ջան, հա, բայց չասեմ թող լինի նոր, ասեմ ոչ թե գաղտնիք է, ես այն հազվադեպ մարդկանցից եմ, որը ընդհանրապես ոչ մի գաղտնիք երբեք չեմ պահում, ամեն ինչ ասում եմ, ինչ կապված է ինձ հետ, պարզապես ինչ որ տես խառը խուճուճ կլինի, երկար կտևի, ավելի հետարքիր բաներից խոսենք, ամենայն դեպս ասեմ, որ կան լավ պրոյեկտներ, հետարքիր ասելով գործի էլի հետ կապված, շատ լավ բաներ կա դեռ արջևում նորից եմ ասում։ Դե բոլորը արի այդ դեպքում անպայման պայմանավորվենք, որ եթե ինչ որ մի նախագիծ հետաքրքիր լինի Միացյալ Նահանգներում, ապա անպայման իհարկե սիրով քեզ սպասում, որպեսզի անպայման այդ ամենի մասին նաև ծանոթացնենք մեր հեռուստադիտողներին, նոր պրոյեկտների։ Սիրով Արմեն ջան, խոսք եմ տալիս, անպայման ասեմ ավելի նոր ծրագիր մի անելու եմ, որը իմ ոնց որ մոնո երաժշտական ներկայացում եմ, պատրաստվում անեմ Աստված առաջ, մանրամասնությունները չասեմ, արդեն մոտավորապես հասկանալի եւ այդ ժամանակ արդեն կգա Միացյալ Նահանգներ իմ ծրագրով, իմ համերգային փոքրիկ, չնայած հիմա էլ գնում եմ մենահամերգով, ես գնում եմ տարբեր տեղեր, եւ մենահամերգով եւ ընդհանուր հիմա գիտես, Ֆրանսիայից եմ գալիս, Ստրասբուրգ քաղաքում համերգ էր, ոչ մենահամերգ։ Ես Սամվելը վարում էր, ես երգում էր Արաբո Իսպիրյանը, երգում էր Գևոր Մարտիրոսյանը, ամեն մեկս մեր բաժինը մեկ-մեկ ժամ երգել ենք, Ստրասբուրգի մեր հայությանը բարևներ, ջեր հրաշալի մեր հայրենակիցները, մեր շատ սիրելի Նարեկը Ստրասբուրգից ինքն էր կազմակերպել։ Ուզում ասեմ համերգներ լինում է, ես նաև փոքրիկ իմ ծրագրով, փոքրիկ ասելով, մենահամերգով ժամ ու կես, 2 ժամ ծրագրով։ Դե դա մենահամերգները, բայց ավելի այսպես այո, դու շատ նշեցիր, որ որևէ մոնո ներկայացում այնուամենայնիվ հետաքրքիր կլինի իհարկե քեզ տեսնել։ Մենահամերգը, բայց հետաքրքիր բան ուզում ենք անենք, տեսնենք։ Աստված առաջ, տեսնենք, այո, Աստված առաջ։ Շատ լավ, Արմինե ջան, եւ իհարկե մեր հաղորդման ավարտին բնականաբար մեր շատ սիրելի հյուրերին, երգիչներին, երգչուհիներին անպայման խնդրում ենք մի փոքրիկ իհարկե երգով ողջունել մեր հեռուստադիտողներին։ Ճիշտ է, ես առիթ եղավ լսելու մի հրաշալի պոպուրի, երգերի հավաքածու, որտեղ եւ Երևանի սիրուն տղան, եւ խոսքը գնաց քաղաքների ապարանի մասին, Գյումրու մասին, մի հրաշալի պոպուր, դեմ չես, եթե քեզ խնդրեմ այդ ուրախալի, այդ հրաշալի նոտայով այսօր ավարտենք եւ եւս մեկ անգամ երգով մեր հեռուստադիտողներին իհարկե քո հրաշալի երգը լսենք։ Սիրով Արմեն ջան, իհարկե դեմ չեմ ունեմ ժամանակ խոսել 2 րոպե այդ երկի մասին։ Ես, այո, անպայման, սա խնդրում եմ խոսափողը վերցրու։ Ես իհարկե հիմա դու կարող ես խոսել, ես պարզապես հետո մի փոքրիկ ժամանակ քեզ կտամ, որպեսզի պատրաստվես եւ կծանոթացնեմ մեր նախագծի գործընկերների մասին։ Հիմա խնդրեմ դու կարող ես երգի մասին խոսես, եթե երգը ինձ Հալվա բենդը առաջարկել է իմ հեղինակային երգերը, որոնք ես երգում եմ եւ գրել եմ այդ երգերը։ 4 երգ ընդհանուր միասին պատրաստենք, հա, դա Երևանի սիրուն տղան է, Գյումրեցի իրար երգն է, ապարանն է եւ հարսանիք երգը, երգը կոչվում է Հարսանեկան Շարան, այո։ Եվ առաջարկեցին, որ ես նույնպես մասնակցեմ իրենց հետ, ես շատ սիրեցի միտքը, հատկապես հետո որ պատրաստվեց արդեն իմիջիալոց անընդհատ ուզում եմ բոլոր հարցազրույցներում ուզում եմ շեշտել գործիքավորողի անունը Արմենը, ազգանունը չեմ հիշում, որը շատ տաղանդավոր Արմեն ջան հրաշալի աշխատանք է կատարել։ Անունը ամեն ինչ ասում է։ Այո, իմ երգերն են, ես իմ երգերը իրանք այդքան լավ գործիքավորումներով են եղել, ճանաչվել են իրենց ժամանակին, բայց այդքանից հետո անել մի բան, որի մեջ կա դրայվ, որը չի զիջում իսկապես եւ ժամանակի բանով, շատ լավ աշխատանք, հրաշալի Հալվա բենդը տաղանդավոր երգիչներով Աննա Մովսիսյան, Կիմ Գրիգորյան եւ իրենց պրոդյուսերը Հրաչյան եւ սիրեցի իրենց հետ աշխատելը, պատրաստեցինք այս բան, բայց քանի որ մենք չենք կարող անընդհատ ֆիզիկապես միասին լինել, ես նաեւ տարբերակ միայնակ տարբերակ, որը ես եմ երգում, իրենք էլ երևի թե բնականաբար ջերմ ողջուններս Հալվա բենդին,
շատ մեծ ապագա է սպասվում իրենց։ Բրավո, շատ լավ։ Դե Արմինե ջան, ընդամենը մի քանի րոպե, մի քանի վայրկյան այսպես պատրաստվես դու, իսկ սիրելի հեռուստադիտողներ, ես այս բան եւս մեկ անգամ ուզում եմ նշել մեր հաղորդման գործընկերներին Armenian Evening նախագծի հովանավորն է 911 Detox Center կազմակերպությունը, որը օգնում է այն մարդկանց, ովքեր ունեն վնասակար սովորություններ, ունեն կախվածություն եւ ցանկանում են ձերբազատվել, այնպես որ եթե կա նման խնդիր 911 Detox Center-ի հետ, այդ խնդիրը լուծված է լինում։ Հեռախոսահամարն է 409 9011։ Մեր նախագծի գործընկերն է Lido Palms Resort and Spa հյուրանոցային համալիրը, որտեղ կարող եք լիարժեք հանգիստ անցկացնել, սա առողջարան է, սա ոչ թե պարզապես հյուրանոցային համալիր, շատ հարմարավետ իհարկե համարներ, լողավազաններ տաք հանքային ջրով, այս ամենը ձեր տրամադրության տակ է լինելու, այնպես որ զանգարեք, ամրագրեք եւ վայելեք ձեր հանգիստը։ Հեռախոսահամարն է 760 329 6033։ Շնորհակալություն մեր գործընկերներին եւ հայացքս ուղղում եմ դեպի Արմինեն։ Արմինե ջան, արդեն պատրաստ ենք։ Այո, ձայնս մշակեցի այս ընթացքում։ Այո, ես դրա համար թողեցի ժամանակը։ Նստած ենք երկել։ Այո, նստած, որովհետեւ Եթե չդիմանամ ուզենամ բարեմ, հաճախ լարկա, չէ։ Լարկա փոքվի, բայց մենք կփորձենք այսպես տեղում բարենք։ հնարավորին չափ, այո։ Եվ այսպես սիրելի հեռուստադիտողներ, հենց այս պահին Armenian Evening հաղորդման ընթացքում սիրված երգչուհի Արմինե Գրիգորյանը հատուկ ձեզ համար հարսանեկան շարան, հա, այդպես է, հարսանեկան շարան, եւ թող այս հարսանեկան շարանը հնարավորինս լավ, ուրախ հարսանեկան արարողության ժամանակ հնչի եւ շատ զույգեն միավորվեն եւ ստեղծեն նոր հայ ընտանիքներ։ Պատրաստ ենք։ Դե սկսեցինք։ Կարող է ճիշտը ջոգել այս մեծ աշխարհում ամենաշատը ում եմ ես սիրում Ինչի եմ սիրում, իշտ եմ կարոտում, ինքս է չեմ հասկանում Երևանի սիրում, տղա քեզ եմ ես սիրում Ով որ կարող է ճիշտը ջոգել այս մեծ աշխարհում ամենաշատը ում եմ ես սիրում Ինչի եմ սիրում, իշտ եմ կարոտում, ինքս է չեմ հասկանում Երևանի սիրում, տղա քեզ եմ ես սիրում Ջան, հավատա, Երևանի սիրում տղա, իմ արևին ցավատա, սիրում եմ քեզ այ սիրում տղա, ով ջան, հարց չկա, Երևանի սիրում տղա, քեզանից ֆրսում չկա, Երևանի սիրում բալա Նստել եմ թախտին, սպասում եմ բախտին Թե երբ կգա ինձ կտանի իմ լենագացին Սոլաբարոս ջան, ջանիտ վերնիմ ես Թեկուս լաբոտկա կապարիս հետըտ կուկապ ես Իմ գյումրեցի յար, անի անջիգյար Խոսք ես տվելը վայ, անի վայ, եղա խելագար Հորըտ տունիս տար, անի վայ, եղա խելագար Հորը տունիս տար Էրքուն չունեմ, հանգիստ չունեմ, չեմ կարող այսպես Խելագար եմ, թափարում եմ, սուտ է առանց քեզ Ես ինչ բաներով կսպասել բան չեմ հասկանում Արավոտից մինչև գիշեր քեզ եմ ես փնտրում Հանգիստ չունեմ, տեղել չունեմ, քեզ եմ երազում Գիշեր ցերեկ ես քուն չունեմ, քեզ եմ ես կանչում Քեզ սպասելուց քունս փախավ չունեմ ես դաթա Ես ծաղիկ եմ, ջուր ես ինձ համար Աբարան, յանիս տարան Ինչ անեմ, ոնց անեմ, ելնեմ գնամ Աբարան, յանիս տարան Ինչ անեմ, ոնց անեմ, ելնեմ գնամ Աբարան
եկել եմ, հարցն կա որ եկել եմ, որ իստանեն, միայն իստանեն, մերլեմ ես ձեր ճաշակին, ինձ նման սիրուն հարսին, հավանում ու տանում եք, էլ հետ չբերեք, Պես չեր եղել կյանքում ես, կան ուրախ գային մեր տուն, զուրնադը հոլ նվագեին, բարեին մեր բակում, հարևաններ նայում են, մոլորվում ու պայթում են, ինչ անեմ որ լավն եմ ես, մեղավոր չեմ ես, աչքդ լույս կիսուր մայրիկ, ճան ասարիկ, դե բարիմ կիսուրիկ, Աչքդ լույս կեսուր մայրիկ, ճան ասանիկ, դեր բարի իմ կիսունիկ, մերնեմ ես ձեր ճաշակին, ինձ նման սիրուն հարսին, հավանում ու տանում եք, էլ հետ չբերեք, սկեսուր ջան կեզ բինջ պահի, ով ինչ ասի մի լսի, գիտես նախանձում են կեզ, որ քո հարսնեմ ես, որ քո հարսնեմ ես, որ քո հարսնեմ ես, Yes! Yes! Արմե ջան, բրավո, շնորհակալ եմ քեզ անչափ։ Հրաշալի երգ, հրաշալի բարձր տրամադրություն։ Ես եմ շնորհակալ Արմեն ջան։ Շնորհակալ եմ այսօր իրոք, որ մենք հրաշալի երեկո միասին անցկացրեցինք եւ իհարկե մաղթում եմ նորանոր քեզ երգեր, բարձր տրամադրություն եւ իհարկե միշտ մնաս այսպեսին, ինչպեսին դու կաս, դու շատ լավն ես, շատ գեղեցիկ, շատ տաղանդավոր եւ մենք քեզ բոլորը շատ-շատ սիրում ենք։ Շնորհակալ եմ Արմեն ջան, ինչ ասացիր փոխադարձ հազարապատիկը քեզ եւ մեր շատ սիրելի հայրենակիցներին Լոս Անջելեսում, Միացյալ Նահանգներում եւ ընդհանրապես աշխարհում բնակվող ես մեր ազգի ֆանատն եմ։ Սիրում եմ ձեզ բոլորիդ։ Կհանդիպենք։ Այո, սիրելի հեռուստադիտողներ, այո, կհանդիպենք։ Մենք կհանդիպենք արդեն հաջորդ 5 շաբթի երեկոյան 22:30 միայն MJ հեռուստաընկերության ուղիղ եթերում առողջ եղեք։ Մինչ հաջորդ հանդիպում։ Նախագծի հովանավոր 911 Detox Center Նախագծի հովանավոր Lido Palms Resort and Spa Lido Palms Resort and Spa առողջարան, հանքային տաք բուժիչ ջրով բացօթյա եւ փակ լողավազաններ, ջկուզի, մերսման հատուկ սենյակ, սպա եւ անվճար կայանատեղի։ Հանքային տաք ջրով լոգանքները առողջարար են ոսկրերի ցավի, աղային կուտակումների, նյարդային խնդիրների եւ շատ այլ հիվանդությունների դեպքում։ Առողջարանը ունի 10 առանձին սենյակներ, ապահովված բարձրորակ հանգստի համար անհրաժեշտ ամեն ինչով, ներառյալ լոգարան, խոհանոց եւ գրիլ։ Շատ մոտ է խաղատներին։ Գտնվում է Desert Hot Springs-ում Palm Springs-ի հարևանությամբ։ Զանգահարեք, ամրագրեք ձեր սենյակը 760 329 60 33 հեռախոսահամարով։ Հրաշալի եւ բուժիչ հանգիստը ձեզ է սպասում։